Մենք ծանոթ ենք վաղուց, քեզ մանկուց նկատել էին, սիրած փողոցում ագրավներն է պատել էին վերնամասդ, հասակով արդեն մեծեր են, վախտ ես էի վրաս ու չանցած են ժամանակի դասը, դու կանգնած ես հպարտ, կապկպված ես անկապ չսազող նամրոտ լարերով, դանակով փորագրած քեզ սիրում եմ գրած լատինա տարերով, հիմա ով կարևոր անտեսվածա, դու կհասկանաս էլի նոր ենք սկսե, բլուս խորացա, ինչքան սենց փուրեր ես տեսե, եթե դու հիմա խոսայր կլսեի քո տեսածը, ոնց որ վնասված ես, գիշ քամին գորալով ես քաղաքին հիշացրեց պետքա թափտա, ես եկել եմ մոտդ, ինչ շող կտա պետք, լավ է զրուցում ենք, պետքա մոտդ շատ գալ, շատ լավ. I'm losing my mind, look down the barrel of my nine and my business blurry, falling to pieces, am I guilty? I pray to the Lord, but he ignores me, unfortunately, cause I'm guilty. Show me a mirror through a focus, a broken up barrel while I'm smoking, with every token, it's like I'm losing focus, falling to sleep while I'm in service, when I die, forever paranoid, nervous, because of high, don't mention funerals, I'm stressing, and going nutty, and reminiscing about the niggas that murdered my buddy, I wonder when will I be happy, ain't nothing funny, flashbacks of us and cats, anything for money, where am I going, I discovered, can't have to save up, my next door neighbors having combo with undercovers, put a surprise in the mailbox, hope she get it, happy birthday bitch, I know you shouldn't have did it, everybody's dying in my necks, who can I trust, will they be G's and then look at me before they bust, or will they kill me while I'm sleeping, shoot in the head, while I'm in bed, leaking blood on my sack. Ես ունեմ մի կյանք դու երկուսը, որ պատկերացնենք բազմաձևա ճամփետ, մենակ ես անտակտ ավտոբուսը թողանցնի, որ իրար լսելով շարունակենք, իսկ քո հաջորդ կյանքում, եթե չղար վառելիք, կարողա թուղթ լինես, որի վրա բառերից կկառուցվի, կամ երկ, որ կսնիմ ես, կամ է հրաման գրվի, որ կսրիմ ես, կարողա դառնա սաթոր, որի վրա պապուտ մորակամ է մայրաթոր, կողի դրած լիքը փողակամ, կարողա տպելու են հենց փող, լուծելու ես պրոբլեմներ, կամ ես ստեղծող, նայեց ով ա տիրելու քեզ, կարողա թզբեղ լինես, լողացող բիծ ու ձեռնել, որպես մի դեղ, գիտես կարողա մի դուր, որ բացում են ու մտնում կյանքի մեջ, կամ կարողա և դագաղ, որպես վերջ, մի քիչ խորացումը շատ է, ժամանակը քիչ, մեր զրուցը նկարումը կսելով թանակը գրիչս, որը հետո ինձ կհարցնի, բա հետո ինչ, ես եմ անեմ գալու մյուս թեման, որը դրդի չա, հիմա երակներս ուռե նման, ճուղերի թվեց լինում է, երբ կցվում են բարի լիճը, ու թեկուս մեր զրուցը տխուրոտ էր, մի քիչ գեղեցիկը նույնիսկ մի տեսեք հուզիչը, չէ՞, մի տեսեք հուզիչը.